զրուցելու ենք իրազեկ եւ պաշտպանված Սպարող հասարակական կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյանի հետ, ասեմ, որ Սպարողն ունի հիմնարար պահանջմունքների բավարարման իրավունք, որի մեջ մտնում են նաև կոմունալ ծառայությունների մատուցման խնդիրը։ Պարոն Պիպոյան, մինչև կառավարության այս վերջին լուծմանը, կոմունալ համերաշխության բանաձևին անդրադառնալը, նախ պարզենք, թե ինչից առաջացավ կոմունալ ճգնաժամ եւ ինչքանով է այս պահի դրությամբ այս ճգնաժամը հաղթահարված։ Շնորհակալություն հարցի համար, շատ հետաքրքիր հարց եք տալիս, երբ որ մենք ունենք ճգնաժամային իրավիճակ, ընդհանրապես, բնականաբար տարբեր ուղղություններով ունենալու ենք տարբեր ճգնաժամեր, այդ թվում լինելու է կոմունալը։ Գիտեք, այստեղ շատ լուրջ հարց կա ու շատ լուրջ խնդիր կա, որը մի կողմից լավ է, բայց մյուս կողմից հեչ լավ չի։ Երբ որ մենք գիտենք, որ ապրում ենք արտակարգ իրավիճակի ռեժիմում, այս արտակարգ իրավիճակի ռեժիմում կա sense երկու խիստ հակասական զգացում։ Առաջի զգացումը, երբ որ դու տանից շատ հեշտությամբ դուրս էիր գալիս, գնում էիր, քո համար ուրախ զվարթ պատտվում էր, այդ դրականներ։ Հետո երբ որ դու գալիս էիր տուն ու հասկանում էր, բայց քո նման բոլորը կարող են գնալ շրջեն գան ու այդ արտակարգ իրավիճակը չզգանք, այս արտակարգ իրավիճակը մենք հələ երկար մեջը կմնանք, որովհետև կան դեպքեր, երբ որ այդ արտակարգ իրավիճակը, այդ սահմանափակումները, այդ խստացումները, ինչը որ կար թղթի վրա, պետք են։ Հիմա երբ որ մենք տանից դուրս գանք, տեսնենք ոստիկանության, արտակարգ իրավիճակների, ուժային բոլոր հնարավոր կառույցները իրանց մեքենաներով, իրանց իրենաներով, ասում են, վայ, գիտեք, կներեք, մի քիչ վախացնելու են, ասեն, մի սեզաբալի եմ ուրեմն, եթե խելոք չմնանք, այս ֆոնի վրա, երբ որ մենք գայինք տուն, հետո հասկանանք ինչ-որ ոլորտում ունենք ճգնաժամ, հասկանանք, թե ճգնաժամային իրավիճակում բնականաբար այդ մնացած ճգնաժամերն էլ պետք է տեսնենք։ Երբ որ մենք դուրս ենք գալիս, հասկանում ենք, որ խանութում հերթեր են, բոլորը ուրախ զվարթ են։ Մի քանի հոգի անգամ իրար համբուրում են, որ կողքից ասում են, դե լավ, գիտեք, ախր գոնե հիմա ասում են, դե լավ, խելքը դրել ես դրանց հետ չի կարելի։ Այս ֆոնի վրա, երբ որ դու գալիս ես տուն, մենակ փողը չունես, որ տանես այդ գումարը վճարես, ու գալիս է, ասում ես, դե լավ, մի բան են չի էլի, որովհետև մի բանը բնական է, մի բանը բնական չէ։ Այսինքն, եթե ընդհանրացնենք, puzzle, որ ամբողջական չի հավաքվում։ Սա վերում է դրան, գումարած դրան, նաև կա գիտակից մաս, որը շատ լավ հասկանում է ինչ, որ եթե գործ ունենք ֆորս մաժորի հետ, իսկ մենք գործ ունենք ֆորս մաժորի հետ, ֆորս մաժորում ինքը կներեք, բայց անտեր չի մնա, մենակ չի մնա, ու նաև որոշակի իմաստով հանուն անկեցուցում կա բարեխղճության հարց։ Մենք իրականում սոցիալական հարթակներում, հանրային հարթակներում շատ ավելի բարեխիղճ ենք, քան կյանքում։ Դրա ամենատիպիկ օրինակը, երբ օրինակ առաջին ծրագիրն եղավ շահառուներ, ես իմ ընկերներից մեկի հետ կատակում էի, ասում եմ հիմա 100 հոգի, որ մտնի Facebook, ով ունի սոցիալապես այդ աջակցության կարիքը թվացial չունի, 100-ից 100 կասեն մեզ պետք չէ այս գումարը, իրան էլ անպայման կասեն եկեք դե որ տենցա վերադարձրեք։ Անպայման այդ 100-ի մեջ կգտնվի 4-ը, որ կվերադարձնի, բայց 96-ը միևնույնն է չեն վերադարձնի եւ ավելին, այստեղ շատ հետաքրքիր մարդկային հոգեբանական ինչ-որ մի հատ խնդիր կա։ Այնքան վատ չապրել, որ եթե դու ստիպված ես դիմես, դու չդիմես։ Եվ այնքան լավ ապրել, որ երբ որ քեզ պետությունը որոշի օգնի, դու հրաժարվես այդ օգնությունից։ Իրանք այնքան մոտ են։ Շատ մարդիկ կան մեր երկրում, որոնց եթե պետությունը որոշի օգնել, իրենք ռեալ իրենց այդքան լավ ապրող չեն համարի, որ հրաժարվեն այդ օգնությունից։ Բայց մյուս կողմից իրենց այնքան վատ ապրող էլ չեն համարի, որ եթե այդ օգնությունը լիներ հասարակական, ասեն դիմեք, ներկայացրեք, թե ինչի ձեզ օգնենք, ինքը իրեն թույլ կտար կդիմեր։ Եվ այս ամբողջի համատեքստում նաև մեթոդաբանական մոտեցումների արդյունքում հասանք նրան, որ իսկապես կարող էր էներգետիկ համակարգում առաջանալ խնդիր եւ բնականաբար արդեն պետք էր արագ վերանայել։ Եվ ես մի անգամ առիթ ունեցել եմ խոսելու, եւ սա ոչ միայն էներգետիկ համակարգին է վերաբերում, այլ ընդհանրապես բոլոր ուղղություններին է վերաբերում։ Պետք է հասկանալ 2-3 հիմնական առանցքային հարց։ Ունենք իրավիճակ, որտեղ օպերատիվությունը եւ այդ արագ արձագանքումը շատ կարեւոր է։ Մենք ամեն ուշացրած րոպեն ամեն դանդաղելու համար մենք հետագայում փոշմանելու ենք։ Բայց մյուս կողմից հրատապ եւ հապճեպ որոշումների կայացումը իրենց մեջ ներառում են որոշակի ռիսկային եւ չհաշվարկված ոչ լիարժեք հաշվենկատ քայլեր։ Եվ բոլոր այն տեղերը, բոլոր դա կլինի կոմունալ համակարգ, էներգետիկ համակարգ, տնտեսության մեջ որոշակի առողջապահության մեջ, բոլոր այն ուղղությունները, որտեղ մենք կարող ենք օպերատիվ այնպիսի որոշում կայացնել, որը մեզ հնարավորություն է տալու շահել ժամանակ ավելի հավասարակշռված
գործողություններ եւ մեթոդաբանություն պլանավորելու համար մենք սա պետք է անենք։ Օրինակ, եթե գամ էներգետիկ համակարգին ինչի եմ սա ասում, տեսեք ինչ կարելի է անել։ Բնականաբար պետությունը պետք է գիտակցեր, որ ինքը ինչ-որ պահի գալու է ֆորս մաժորային իրավիճակում հայտնելու եւ կարող է ունենալ խնդիր ինչու, որովհետեւ ինքը ակնկալում է, որ քաղաքացիների մեծամասնությունը, ով հնարավորություն ունի այս գումարը վճարելու է, գազի, լույսի եւ մնացածի, ինքը արդեն որոշակի ծրագրեր բերել է, տվել է, որ հնարավոր ինչ-որ խումբ թվացial, հա, կարողանա օգտվել եւ մնացած տարբերությունը փակելով խնդիր չունենա եւ ըստ էության մի կողմից սոցիալական հարցնա կարգավորված, մյուս կողմից էներգետիկ համակարգի բնականon աշխատանքը ապահովված է, որովհետեւ այնտեղ էլ կան աշխատակիցներ, որոնք պետք է գումար ստանան։ Հասկանալի։ Այնտեղ էլ կան ծախսեր, որոնք պետք է արվեն եւ այս ընկերությունները չեն կարող բացառապես առանց գումարի մնալ, որովհետեւ որքան էլ որ մեր համար, կողքից քաղաքացու համար այնտեղ մեծ գումարների մասին է խոսվում, այս խոշոր ընկերություններ են, որոնք խոշոր եկամուտներ են գեներացնում, բնականաբար խոշոր եկամուտներ գեներացնող ընկերությունները խոշոր ծախսեր են իրականացնում, եւ սրանք ասես նույն գծով գնացող են, այնպես չի որ միշտ խոշոր եկամուտ է եւ այդ ծախսը չկա։ Հիմա երբ որ պետությունը օգտություններ ցուցաբերում, ինքը շատ լավ հասկանում է, որ արագ անելու ամեն ինչ, չէ, չի կարող դնել լավ ֆիլտրեր հասկանալու համար ում օգնի, ում չօգնի, այսպես ասած մանևրելու տեղ էլ նաև չուներ եւ ոչ հասարակական օգնություն ստիպված է լինելու որոշ դեպքերում տալ, որպեսզի կարողանա նաև փակել ըստ էության կարիքավորներին, կարելի է իրականացնել երկրորդ մեխանիզմ, օրինակ, տեսեք։ Որոշակի ժամանակահատվածով հետաձգում ենք էներգետիկ համակարգի հարկային պարտավորությունները։ Պետությունը սկսում է երկխոսել այս մասնավոր ընկերությունների հետ։ Իհարկե, ասում է, գիտես, դու հարկային պարտավորություններ ունես, այս քո եկամուտներից պետք է բնականաբար չեմ ազատում։ Այսքան ժամանակահատվածով երկարացնում ես, ինչ չես վճարի ապրիլին, կվճարես հուլիսին, չես վճարի մայիսին, վճարես օգոստոսին։ Երկրորդ, ես գիտեմ, որ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովից թե ինչ ծախսեր դու ունես, որով պետությունը համարել է եւ ընդունել է որպես ծախս, ոչ այնպիսի ծախս, որը դու կարող ես չանել, այլ պարտավոր ես անել։ Ես այս ծախսերիդ մասով քեզ այս պահին կտամ գումար, ծառացվող, անվար, կան տոկոս, կտամ գումար, դու ծախսի այս գումարը, որպեսզի դու քո համակարգում խնդիր չունենաս։ Բայց բնակչից մի պահանջի կոչ կանեմ, ով հնարավորություն ունի, խնդրում եմ վճարեք, որովհետև միևնույնն է վճարելու եք։ Ով հնարավորություն չունի ես վճարումն իրականացնելու, նախապատրաստեք փաթեթները հիմնավորման։ Եվ ես կունենամ իմ համար արդեն թիրախային խմբեր, որ արտակարգ ռեժիմից հետո մայիսի 14-ին պլանավորած հայտարարությամբ հանդես գամ, որ մինչև հունիսի 1-ը, արդեն տեսեք թե ինչքան ժամանակ էր պետությունը շահում։ Հունիսի 1-ը մինչև ովքեր սա կներկայացնեն, կընկնեն այս ֆիլտրերի տակ, իրենց մասով բնականաբար մենք այդ պարտքը կզիջենք վերցնենք որպես պետություն մեր վրա, այնտեղ որտեղ որ մարդիկ ռեալ որովը խմբում չեն եւ կարիքավոր չեն եւ չեն պատրաստվում դիմեն այդ օգնությունը ստանալ, բնականաբար իրենք կգնան այս վճարումը կանեն։ Թվում է գլոբալ իմաստով շատ մեծ չի տարբերությունը, բայց տեսեք դա է ֆունդամենտալ ինչ փիլիսոփայության մոտեցման խնդիր է։ Ես շատ հաճախ ասում եմ, կան իրավիճակներ, երբ որովը առաջարկ որ ներկայացնում ես, շատ հանգիստ կարող ես դուրս գալ, գնաց նստես դիմացի հաթոռին էլ նստես ու այդ առաջարկի մեջ թերություններ գտնես, որովհետեւ կան դեպքեր, երբ պատասխանը միանշանակ չի, լուծումները միանշանակ չեն եւ այդ փորձարարությունը այնքանով ռիսկային չէ, որ ինչ էլ անեք փորձարարական տարերը պարունակում եւ որովհետեւ բոլորի համար նորություն է եւ ըստ էության բոլոր ուղղությունները նույն ճանապարհով ի սկզբանե չպետք է գնալ։ Ինչու? Որովհետեւ ըստ էության կառավարումը եւս ունի իր մեջ գիտական տարեր, հա, որովհետեւ մենք գիտենք, որ մենք ունենք կառավարման մասնագետներ, ովքեր այդ դասընթացներն են կարդում եւ բաներ կա, որ պրակտիկ կյանքից է գալու, հաստիկորեն պետք է օգտագործվեր։ Եթե մենք գիտենք, որ 1, 2, 3 նոր իրավիճակա, չգիտենք ինչ անենք, ավելի լավ է 3 տարբեր ուղղությունների համար ընտրենք 3 տարբեր մոդելներ եւ 1 ամիս հետո չափենք, հասկանանք, թե այս մոդելներից որը եղավ ավելի արդյունավետ, որն է հնարավոր տարածել բոլորի վրա, օրինակ
Ինչի եմ ասում, որովհետև չի բացառվում, մենք հասկանանք, այս մոդելը լավն է, բայց մեր ռեսուրսը այս մոդելով առաջնորդվել բոլոր ուղղություններով չի բավականացնել։ Այսինքն այս կշերքների եւ բալանսավորելու մեխանիզմները անպայման հարկավոր է գտնել։ Պարոն Պիպոյան, որքանով է այդ խնդիրը այս պահի դրությամբ լուծված։ Մենք հաղթահարեցինք կոմունալ ճգնաժամ։ Տեսեք, դուք մասնագիտական կարծիք, ձեր մասնագիտական կարծիքը հրապարակեցիք, այդ օրերին այն մարդիկ, ովքեր անելանելի վիճակում էին հայտնվել, տարբեր մեթոդներով փորձում էին լուծումներ առաջարկել կառավարության։ Օրինակ, ասում էին, թող այդ գումարը տարածային մյուս ամիսների վրա եւ մենք հեշտորեն կմուծենք, բայց այսպես գալու անջատել տուպիկի մեջ դնելով չի կարելի սպառողին, այսինքն հասարակ օղակի մարդիկ իրենք արդեն լուծումներ էին առաջարկում կառավարության փոխարեն։ Անցանք այդ փուլը, կառավարությունը ներդրած ծրագրերի մասին խոսեց 11-րդ, 12-րդ միջոցառման, ներդրեց նաեւ 16-րդ միջոցառումը եւ ասաց, որ ունենք երկրորդ, երրորդ կետերը, այսպիսով մենք ինչ կարող էինք արեցինք, ել մեզնից ինչ եք ուզում, եթե անգամ սխալմամբ փոխանցել ենք ձեր հաշվին, որ դուք դրա կարիքը չունեիք այդ գումարի, գտեք, ասենք Պողոսին, ձեր հարևանին, ով ունի այդ կարիքը եւ վճարեք նրա փոխարեն կոմունալը։ Արդյոք այս կոչը կաշխատի։ Գիտեք, այսպես ասեմ, մենք այդ աշխատեց թե չաշխատեց չափիչը չունենք։ Հիմա ասեմ ինչու չունենք։ Բայց իռեալ է, թե փորձենք գնահատել։ Որովհետեւ հիմա եթե ես ասեմ, այն որ ասում եմ մեկ-մեկ միանշանակ չի այդ ամեն ինչը։ Հիմա եթե ես ասեմ չի աշխատի եւ չաշխատեց, անպայման վաղը կգտնվեն մի քանի քաղաքացի, ովքեր օրինակ, ովքեր կասեն մենք փոխանցեցինք, բայց մասսայական այս մեկը ավելին ասեմ, կվճարի 1000 դրամներին կասի, չէ, գիտեք, իշքա ես տենց ավելի ընդհանուր տեղ եմ տալի, իմ համար ավելի կարևոր է սա։ Բայց ինչ որ մեկն էլ չի անի։ Եվ ավելին ասեմ, ավելի շատ մարդ չի անի, քան կանի։ Ընդհանրապես սա ենք փաստում։ Իսկ հիմա հարցը առաջանում, արդյոք երբ որ այս կոչը արվում է, մենք այս կոչի հեղինակների հարց ուղղել ենք, թե օրինակ քանի տոկոս էինք ակնկալում, որ սա պետք է լինի։ Ես չի բացառվում, որ մի հորդորով դիմեմ, ես իմանամ, որ իմ հորդորից հետո դա ունենալու է 2% ազդեցություն։ Ես պատրաստ լինեմ, որ ասեմ, տեսա, քո հորդորը չաշխատեց, բայց ես 2% էֆեկտիվություն ունենա։ Մենք պետք է հասկանանք այդ կապերը, որոնք որ կան դրած, ինչա դրված։ Իհարկե մի անգամ ես կատակով ինչ որ միտք եմ ասում, կեներից մեկը կատակեց, ասած գիտես շատ հաճախ մենք մտքեր ենք դնում ավելի շատ, քան իրականում ի սկզբանե եղածը դրած լինում է, մենք ենք վերում դնում, ասում ոչինչ, մենք որ այդ միտքը դնենք, ինքը հետագայում արդեն որպես շարունակություն ավելի իմաստավորված է շարունակություն ունենալու, անգամ եթե ի սկզբանե հեղինակը այլ բանի համար ասը, կարանք մենք հեծանիվ արտադրենք, հեծանիվը երբեք արտադրողը չմտածի, որ օգտագործվելու է բեռնափոխադրման համար, օրինակ գյուղում A վայրից B վայրը ինչ որ ապրանք փոխ, բայց եթե ինչ որ գյուղի բնակիչներից մեկը այս հեծանիվը վաղ օգտագործի, մենք պիտի բոլորս բյուրնակացենք, գիտեք, մենք երբ որ արտադրում ենք, չենք մտածում, որ ինքը կարա այս նպատակին ծառայ, բայց փաստացի արդեն գիտենք, որ կարա ծառայ, եկեք նենց անենք, որ ծառայ։ Շատ կարևոր է այս մոտեցումը, երբ որ ես այսպես ասեմ, մենք 90-ականներ հաղթահարած եւ մինչ այդ էլ, այդ ծանր փորձություններ, դժվարին օրեր հաղթահարած ազգ ենք, ժողովուրդ ենք եւ ավելին ասեմ, որքան էլ որ մենք փորձում ենք քննադատական ինչ որ process-ներ, բացասական process-ներ տեսնելուց սրերով նաեւ հարցակվենք հանրային վերաբերմունքի վրա, մենք փաստացի այս ընթացքում էլ ապացուցեցինք, որ բոլոր բացթողումներով հանդերձ շատ հարցերում շատ ավելի ցիվիլ ենք, քան զարգացած երկրների հասարակություններ։ Ես ուզում եմ բերեմ ամենատիպիկ օրինակը, պետք է մոռանանք Facebook-յան աղմուկները, թե որովհետև 3 լուսանկարով կարելի է Facebook-ում ստանալ մթնոլորտ, որ թալան է եւ այլն աղմուկներով, արտակարգ իրավիճակի ռեժիմի հայտարարմանը նախորդել եւ հաջորդել է շատ կարճ ժամանակահատված, երբ եղել է առևտրային ցանցերի վրա գրող։ Հիմա համեմատեք զարգացած երկրների խանութների դարակների դատարկությունը Հայաստանի Հանրապետությունում խանութների դատարկության հետ։ Դա հանրային վերաբերմունքի, ճիշտ հավասարակշռված վերաբերմունքի հարց էր։ Այլ հարցել կա, ես կարող եմ ճակերտ բացել, որ ընտեղ մտածում էին վաղը նրանց կարող են թույլ չտալ, մենք իմացել ենք ոնց է լինի, արանքում ձևը գտնենք դուրս կգանք։ Այսինքն այնպես չի, որ բայց նաև պետք է փաստենք, որ այնտեղ որ գիտեք հասարակություն, պետություն իրար հետ զուգահեռ են գնում առաջ։ Ելույթ կրկնում, մենք ասում ենք այո, մարդիկ այդքան էլ ուշ չեն հետևում, դուրս են գալի, քանի հոգի անընդհատ շրջահասել ներս գնացեք։
Մարդկային վերաբերմունք է, չէ՞, ձևավորում, այսինքն մարդը տանից դուրս է գալի, ինքը տան անդամներն ասում են մնացեք տանը, ինքը դուրս է գալի, գնում է խանութ, գալիս է տուն, տեսնում մենակ իր տան անդամներն են տանը։ Միամիտ շփոթվում արդեն են տան անդամն ասում է դե լավ, սպասենք տնից դուրս գանք, մի րոպե մենք դուրս գանք, որտեղ ոնց որ մենակ մենք ենք տանը մնացած, այսինքն հանրային զանգվածների մենք ինչի է մեզ անցումն անում։ Այս դեպքերում այդ 90-ականների դեպքերը հետագայում նախորդող մեր ժողովուրդը բոլոր ճգնաժամերի միջից կարծես դա դուրս գա մի բանի հաշվին։ Բարդ օրերին մենք հավաքական ենք։ Այսինքն մեզ համախմբող, լինի դա ապրիլի 24-ը, երբ որ մենք հիշում ենք 100 տարուց ավելի, 105 տարի արդեն ու sense միասնական բոլորս իրար հետ գնում ենք ուշահամալիր եւ մեր ծաղիկն ենք դնում հիշելով սքալով այդ ծանր օրերը։ Ծանր օրերին պետք է կարողանանք հաղթահարել հավաքական, միասնական եւ երևի թե ամենամեծ խնդիրը այս օրերին հենց այդ միասնականության եւ հավաքականության բացի խնդիրն է։ Շատ լավ, պարոն Պիպոյան, բայց նաև հիշենք այդ արտահայտությունը, որ նախկինում էլ է հնչել, երբ կառավարությունը, պետությունը եւ ժողովուրդը իրականությունը կորցնում են, հա, այսպես ասած, ժողովուրդը ապրում է մեկ այլ իրականության մեջ, կառավարությունը թելադրում է այլ խաղի կանոններ, այստեղ մենք անմիջապես ձախողում ենք։ Իրականության մեջ այսօր ինչ ունենք, տեսեք, կոմունալների մասով էլի եթե հիշենք, հասարակությունն ասում էր Վրաստանի քաղաքականությունը, պետությունը ժողովրդի կողքին է 3 ամիս վերցնում է ծախսը իր վրա, թող այդպես անեն։ Մենք այդպես չարեցինք, մենք գտանք, որ ավելի ճիշտ է գնալ այս ճանապարհով սոցիալական ծրագրեր առաջարկելով։ Այդուհանդերձ փորձելով ամփոփել, վարչապետը նշում է, որ այսպիսով մենք խնդիրը լուծեցինք եւ արդեն 3 շաբթի օրվա դրությամբ չենք ունենա մի բաժանորդ, ով կոմունալ վճարման խնդիր կունենա եւ կոմունալ ճգնաժամը դեռ իր մոտ հաղթահարված չի լինի։ Այդպես է։ Գիտեք, ես լիահույս եմ որ այդպես։ Ինչու որովհետև այդ միտքը հնչել է այն ամենից հետո, երբ հստակ եղել են անջատումներ։ Այսինքն այդ անջատումներին հաջորդել են զանգեր, կոմունալ անջատումների տակ։ Այսպես ասած, բազա ձևավորվել, որ այս մարդիկ իսկապես հնարավորությունը չունեն, եւ ես հույս ունեմ, որ թեկուզ անաղմուկ, բայց այդ հարցը լուծվել է։ Առնվազն մենք ահազանգ հանուն անկեղծության, որ մերը չեն միասը շարունակում է մնալ անջատած, չենք ստացել, որ չի վճարվել։ Եվ ի վերջո պետք է հասկանանք, որ այստեղ էլ էլի պետք է չափել։ Եթե ինչ-որ մեկը տենց որոշել է, որ շատ կվառը մեկը չեն վճարելու, այսօր էլ ռեալ ինքը հնարավորություն ունի վճարելու, չեն վճարել, ի վերջո հավաքագրել են տվյալները, գնացել տեսել են, որ ող ծրագրից էլ օգտվել, էս էլ արել, հիմա գումարները շատ անջատել են, մենք պետք է հասկանանք մի հատ բան։ Մինչև արտակարգ իրավիճակը, մինչև այս որտեղ շատ կարևոր չափիչ է։ Իմիջիայլոց սա ասում եմ նաև մեր մեդիա ներկայացուցիչների համար, իմ գործընկերների հանրային դաշտում, նաև նրանց ովքեր սիրում են գովել, նաև ովքեր շատ սիրում են միայն փնովել։ Պետք է հասկանանք, ինչ շատ կարևոր ցուցիչ կա։ Մինչև արտակարգ իրավիճակը լինում էին դեպքեր, երբ ինչ-որ մարդու բնականի գազը անջատում էին, որը նաև սոցիալապես այդքան էլ վատ չէր, պրոստը ինքը ծախսում էր շատ։ Հետո այդ պահին մի հատ էլ հարսանիք էր գնում, անբարեխիղ սպառող էր։ Հետո այդ օրը մոտը փող չերելում, երկու օր հետո էր փողը մոտելում, միացնում էին։ Այսինքն այս դեպքերը պետք է չհաշվի։ Այս դեպքերը չենք հաշվելու, որովհետև այդ դեպքերը հանջատումները եղել են, կան եւ լինելու են 3 այսօր եւ վաղը եւ ասված տա հնարավորինս արագ վերականգնվենք, այդ վերականգնվելուց հետո են լինելու մարդիկ, ում պարզապես անջատվելու է։ Ինչ որ պահի շատ կարճ ժամանակահատվածով, եթե սա ֆիլտրենք, ես հույս ունեմ, բայց հանուն արդարության տեղեկատվության ամբողջապես չեմ տիրապետում, չեմ կարող գնահատական տալ։ Շնորհակալություն, ես հիշեցնեմ, որ սպառողի իրավունքն էր եթերում եւ մենք զրուցում էինք պաշտպանված եւ իրազեկ սպառող հասարակական կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Պիպոյան։